Հաղթոս պետեստ է իրավների մասին, պետք է ձեզ տեղեկացնեմ, որ բոլոր իրավորդին ծառայողները առաջի սպորվանից եղել են մեր ուշադրության կենտրոնում, գրեթե բոլորին անձամբ ես այցելել եմ և դա եղել է Մարտակերտի հոսպիտալում, Ստեփանակերտի զինվորական հոսպիտալում, Ստեփանակերտի հիվանդանոցում, Սիսիանի հոսպիտալում, զինվորական Էրեբունի բժշկական կենտրոնում, հայվածքաբանական կենտրոնում, աչքի հիվանդանոցում, Աստրիկ բժշկական կենտրոնում, Գրիգոր Լուսավորիչում և իհարկե կենտրոնական կայազորային հոսպիտալում։ Բոլոր մեր զինծառայողները եղել են ամենալուրջ բժշկական վերահսկողությամբ շրջապատված և մենք առանձնահատուկ տեղ ենք տվել ծանր և ծայրահեղ ծանր մեր տղաներին։ Երեք նաև ես եղել եմ վերականգնողական կենտրոնում, հաշվի առնելով, որ դերևս 10 օր առաջ հայտարարեցին, դերևս չունենք տղաներ, որոնք կարիք ունեն վերականգնողական բուժման, բայց արդեն այսօր մենք մի քանի մեր զինծառայողների, մեր տղաներին տեղափոխել ենք վերականգնողական կենտրոն, Կարմիր Խաչի կենտրոն, որտեղ որ առանձնահատուկ զեյ նշել, որ հաջողություններ է գրանցվում, մասնավորապես տղաներից մեկի հետ, Հայկի հետ, որ ներթափանցող գլխուղեղի վնասվածք ուներ, ես անձամբ քայլել եմ, և մյուսը մեր Հայկը ևս խոստացավ, որ 4 շաբաթ հետո գալու պես ևս փորձի ոտքի կանել, և կուզեի, որ Ձեր հավատություն չլինի հայկական բժշկությանը, հաշվի առեք նաև, որ այս քառորյա պատերազմի ընթացքում նվազագույն սանիտարական կորուստներ ենք ունեցել, հաշվի առնելով, որ բժշկական անձնակազմը ամբողջական եղել է տղաների կողքին ամենաբարձր առասպարժական հմտություններն ու գիտելիքները ցուցաբերելով, նաև մարդկային ջերմություն ցուցաբերելով։ Ինչ վերաբերվում է ծնողներին, ես վերջի օրերին գրեթե ամեն օր ծնողների հետ հանդիպում ունեմ, նաև երեք հանդիպում ա եղել մինչև ուշ-գիշեր ինձ մոտ, և դա եղել է ընդհանուր հանձնաժողովի ներկայությամբ, քննարկվել են մեր զինծառայողների առողջական վիճակները, մասնավորապես Ռուբենի և Արմանի ծնողներն էին նստած, և մենք քննարկել ենք ինչպիսի վիճակում են, արդյոք նրանք այսօր պատրաստ են տեղափոխման, և արդյոք Հայաստանում սպառված են բոլոր ռեսուրսները բուժողություն ցուցաբերել։ Ծնողները իր տեսակետները հայտնեցին, իհարկե մենք չենք կարող այս հարցում զերծ լինել հուզական կոմպոնենտից, որը որ պարբերաբար լսում ենք և ծնողներից և առազատներից, բայց շատ սթափ կարողացել քննարկումը ծավալել, և իրենք էլ համոզվեցին, որ Հայաստանում հնարավոր է բուժման այն եղանակները, որ իրանք տեսնում են արտերկրում, սակայն ծնողները պնդում են, որ անկախ ամենից, հասկանալով այնուամենայնիվ, որ Հայաստանում այդ հնարավորությունը կա և ձեզ հետաքրքրող կառավարության որոշումը վերաբերում է ընթացակարգով, այն դեպքերին, երբ Հայաստանում անհնարին է բուժման այս կամ այն տեխնոլոգիան կամ մասնագետի առկայությունը, համոզվեցին, որ Հայաստանում սա հնարավոր է և Հայաստանը փորձ ունի, սակայն ծանրությունը հայտնում ամեն դեպքում տեղափոխել, և մեր աշխատանքը կլինի այստեղ այդ ամբողջ ընթացակարգային գործընթացը ապահովել, լոգիստիկ մեթոդաբանությունը ամբողջը վերցնել մեր վրա, անկախ նրանից նրանք հրաժարվում են, թե նրանք պահանջում են այստեղ շարունակելը, մենք պարտավորություն ենք ստում ծնողների առջև, և այդ աշխատանքները կազմակերպելու ենք իրենց հետ համատեղ։ Նաև աշխատանքները կազմակերպելու են բարերարների հետ, հաշվի առնելով, որ այդ տեղափոխումները, որոնք ծնողները որոշել են իրականացնել ինքնուրույն, որոշակի ծախսերի հետ է կախասնելու, և այդ բարերարների հետ ևս մենք աշխատել ենք։ Պարոն նախարար, հստակեցման համար, այսինքն տեղափոխվելու են զինվորները։ Երկու ծնողներն էլ ունեն այդ հնարավորությունը, բայց հարցը կանգնած է այդ, արդյոք նա կարող է այսօր, եթե ջերմություն ունի, եթե նա պարգելախոց ունի և եթե նա թթվածին կախված է, երկու մեր ծնողների թթվածին կախվածություն ունեն, 4-5 լիտր թթվածին են նրանք ռոպեի մեջ օգտագործում, մասնավորապես Արմանի ջերմությունը 3-ան եղել է 38 և նա ունի պարգելախոց, բացի այդ նա ունի քովակ, կերակրափող և շնչապող միացնող, որը Հայաստանում հաջողությամբ կարելի է վիրահատել, բայց այս պահին դա անհնարին է իրականացնել, հաշվի առնելով, որ խողակը պետք է ձևավորվի, դա հղի է նոր խողակներով, հղի է բարդություններով, և հուզական կոմպոնենտ ապահովելով կարողացանք կոնտակտի մեջ բացատրել մասնագետները, բացատրեցին, որ այստեղ կամ որևիցե այլ երկրում, իդեպ այդ երկրի մասնագետները տարբեր երկրների մասնակից են եղել, և կարողացան բացատրել, որ ամեն դեպքում ժամանակի խնդիր պետք է լինի, մինչև ձևավորվի։ Ինչ վերաբերում է Ռուբենին,
նա դերևս սպինալ շոկ այսպիսի եզրույթ կա բժշկության մեջ, այդ փուլում է եւ ինչքան մենք հեռանանք տրավմայի օրվանից, այդքան ավելի բուժման հաջողությունը բարձր է դիտել։ Դերևս վտանգները բարձր են, այդ ռիսկերը մանրակրկիտ բացատրվել է, ամեն դեպքում ծնողի իրավունքն է եւ զինվորի իրավունքն է բուժումը այլ հիվանդանոցում Հայաստանում կամ այլ հիվանդանոցում արդ երկրում իրականացնել եւ այդ իրավունքը նրան իրականացնելուց մենք ամեն դեպքում մեր տղաների կողմն ենք լինելու եւ մեթոդաբանությունով եւ բարերարների հետ աշխատանք ձեռք։ Իսկ պետական բյուջեի ֆինանսական աջակցություն այդ դեպքում չի լինելու, երբ որ ընտանիքը որոշի այն ամենայնիվ տեղափոխել։ Կառավարության որոշումը ես արդեն ասացի վերաբերում այն դեպքերին, երբ այդ վիրահատությունը կամ այդ բուժման եղանակը բացակայում է Հայաստանում, եթե նա առկա է եւ հաջողությամբ կարելի է իրականացնել, կառավարության որոշումը վերաբերում է բացակայում մեթոդաբանությունների, տեխնոլոգիաների դեպքում։ Այսինքն ասելով կողքին եք լինելու բարոյական աջակցություն բացառապես նկատի ունեք։ Դուք կարող եք ծնողների հետ այդ հարցը քննարկել, ես կարծում եմ արդեն բարերարներ կան եւ փոխանցումներ իրենք ունեն եւ արդեն իսկ պայմանավորություններ կան, ես ինքս եմ զանգահարել խոսել իրենց ներկայությամբ, իրենց ընդրած Համբուրգի կլինիկայում խոսել ենք այնտեղ, համոզված եմ, որ նրանց վստահությունը ծնողների եւ նրանց դուրսը ծրանով միայն ավելացել է եւ ամենակարևորը, որ փոխունությունը պահպանված է նաեւ ընտանիքի աչքերում։